Միջոցառումը առաջին անգամ չի անցկացվում, լայնածավալ այս միջոցառումը, բոլորդ տեղյակ եք, մի շաբաթ շարունակ անցկացրեցինք մի քիչ ավելի քիչ ուժերով. Այսօր միջոցառումը սկսվում է արդեն ժամը 12:00-ին և ավարտում է 22:00-ին. Նպատակը արգրավել զենք և զինամթերք, ստանդարտին չհամապատասխանող ավտոմեքենաների վարակույրները հանել, ներկածապակիները, հաղթող վարորդներին տուժի ենթարկել, ամեն մի աշխատակից պետավտոտեսչության 30 վարկյանից ավել չի խոսում ոչ մի վարորդի հետ. Ես զգուշացնել եմ, նորից եմ զգուշացնում, 30 վարկյանից ավել ոչ մեկ չի խոսում. Մայթերին կանգնած բենզինի մեքենաները բոլորը հանվում են, տեղում ստուգվում են, անփաստաթուղթ մեքենաները ուղարկում են ներքին գործերի նախարարության ավտոտնտեսություն, մյուս մեքենաները միայն վաճառքը կատարում են այն տեղերում, որտեղ ունեն շրջանային խորհրդի թույլատրությունները. Նորից պահանջում եմ հարգել սեփական ժողովրդին, մենք ծառայություն ենք տանում ժողովրդին պաշտպանելու համար, քաղաքացուն մոտենալուց պատիվ տալ, եթե նույնիսկ նա լքի է իրեն պահում, պատիվ տալ ճանապարհ